Պատերազմի այս օրերին 87-ամյա Էմմա տատն անհանգստությունից տեղը չի գտնում։ Սրտի ցավով է հետևում սահմանին կատարվող իրադարձություններին ու փորձում առօրյա գործերով զբաղվել, որպիսի գոնե այդ կերպ կարողանա փարատել տագնապը։ Իսկ առօրյա գործերից անբաժան է կարու ձևը, 30 տարվա փորձառությամբ դերձակը չի դադարում օգտակար լինել համագյուղացիներին։ Բերում են սաչալ վար սարքիլ տալի, շոր սարքիլ տալի, ամեն ինչ անում եմ։ Մեծ եմ, հասակս մեծա, բայց անում եմ դեռ։ Էմմա տատը լավ գիտի, թե ինչ են զգում իրենց որդիներին պատերազմի դաշտ ուղարկած մայրերը։ Նրա որդին էլ 1991-ին Թումանյանի տարածաշրջանից Արցախ մեկնած առաջին ազատամարտիկներից է եղել, ով տարեց ծնողների խնամքին թողնելով 3 երեխաներին մեկնել է պատերազմ, իսկ ծնողների դեմ լինելու հանգամանքը որևէ բան չի փոխել։ Ստեղ ասավ, շատ գոհեմ, մամջան, որ դու ինձ այդ ձևի ես ասում, ես պետք է գնամ պաշտպանեմ։ Ասավ, թողուցու գնաց, էլ ես քշեցավ, տոնուր ես ստեղի, թերախոս չկար, գնացել եմ գյուղի գնասենյակը, ընդիան զակտվել, որ ձեն ապսուրիկը ալավերսի մծավ, թե չէ, այդ ձևի եմ էլ էլ, 4 տարի, ես իշտ անջանքով եմ նրա երեխանցը պահել, պահել, եկել եմ փրներում եմ ու չէ հետ կանգնել, որ մի հաստատ տանեմ իմ երեխեք խրուտել, այդ ձևի եմ պահել։ Անքուն գիշերներն ու տագնապալիլի օրերը երկար են տևել, ու չնայած ռազմաճակատից ու որդուց հաճախ լուրջ ունենալուն, լավատեսությունը երբեք չի կորցրել, որդին վերադարձել է, հայրենիքի սահմաններն էլ խաղաղվել, ու հիմա այսքան տարիներ անց կրկին պատերազմ է, որը ստիպում է վերապրել անցյալը։ Ընդեղա եղել, ինչ ենք խաշել, միրածնողնի, բայց չեն անում։ Հայրենի երկինքը խաղաղ չէ, բայց գործերն էլ թողնել չի կարող, ասում է տատը, ով ամեն պահի սպասում է հրադադարի լավ լուրին, աղոթում ու հույս փայփայում ամեն առավոտ մոմ վառելով։ Մայրերի կողմից ես բախտավոր եմ ելել, որ ոչ մի բան չել է, ցանկանում եմ բոլորն էլ ելել, թող բոլորին էլ հաջողություն լի, ոչ նհանց կուրուկ ուզեմ, ոչ սրած կուրուկ ուզեմ, թող հաջողություն լի, բալի ես ամենի չվերանա, ես ինչ գիտեմ։ Բոլորի նման է մատատի ցանկությունն էլ մեկն է, վերջապես լսի հաղթանակի ու խաղաղության լուրը, իսկ իրենց որդիներին սպասող մայրերը թող չհուսահատվեն, ասում է տատը, նրանք խաղաղության մեջ դեռ դիմավորելու են իրենց զավակներին։